արձանագրեցինք, որ 4-5-ից 20 պակաս, խմբերի 2/3-ը բացակայ, մեր խումբ կար, որ մեկ երեխա էր 22 հոգուց, առաջ օրենքով պետք է մանկապարտեզեն մինչև 5-ից աշխատեն, և դա արված է աշխատող ծնողների համար, բայց այսօր փաստացի ունենք մի իրավիճակ, երբ երեխաների 2/3-ը խմբերում չեն։ Ճիշտ է, ծնողներից որևէ մեկը չասեց, որ նման հորդոր կա, բայց համացանցում կոնկրետ այս մակապարտեզի հետ կապված կային բողոքներ, և մենք այդ բողոքներով ենք եկել այստեղ։ Իհարկե, ես վաղը հորդորելու եմ վարչության պետին, Աննա Ստեփանյանին, որ խիստ հրահանգ լինի, որ ուրեմն դասիրակները ծնողներիդ աշխատանքներ չտանեն, որ երեխաներին շուտ տանեն մանկապարտեզներից, եթե նման բողոքները շատ են, դա նշանակում է դա օրինաչափություն, և դրան պետք է վերջ դրվի։